Ծաղկաձոր, ամսի 28-ից 31 է, այսօր 28-ն է, գնում ենք դասընթաց ու ես ամբողջ ընթացքով կկիսվեմ, թե ոնց է անցնում մեր դասընթացը։ Հիմա արդեն հասել ենք Մարտունի, այստեղ կանգնել ենք, հետո կշարունակենք մեր ճանապարհը։ Մեր լիդերներն են, ես էլ եմ լիդեր։ Նույն լիդեր։ Այո։ Մենք սպասենք հետաքրքիր վլոգների, խնդրում եմ լայքեք եւ հետևեք ելենես։ Երբ որ Այո։ Որ մեր կուսակցությունները չի։ Ես կկիսվեմ, թե մեր 4 օրը ինչ հավես է անցնում այստեղ։ Ելենա վիդեոներ։ Հասանք մեր հյուրանոց։ Ես այստեղ արդեն երկրորդ անգամ եմ գալի դասընթացի։ Ոյ, այո, Տղերք, մի հատ արագ, ցույց կտամ։ ամեն մեկը թլը տան եք անում, թողում եք ձեր այդ վեշերը հասկացողությունը։ Հիշողությունների գիրկը, որովհետև երկրորդ անգամ ենք գալիս այստեղ, անցած տարի եկել ենք մոտավորապես օգոստոսի վերջ։ Շատ հավես է, որ էլի նույն տեղն ենք եկել, շատ հավես է։ Ես էլ վեշերս վերցրել եմ խաչի բլոկնոտ բան, որ գիտեմ հեսա այդ թվում սեմինարս անեմ։ Մոտիկ կադր։ Ժամը 3-ին Անենք room tour եւ ցույց տամ մեր սենյակը, շատ նման էր մեր անցած տարվա սենյակի, մենք սկզբից մտածեցինք մեր անցած տարվա սենյակն է, բայց պարզվեց, որ ոչ։ Այստեղ սիրուն մեծ հայլի կա, սրա դիմաց կնկարվենք լիքը։ Այստեղ անկապ պատուհան է, այստեղ գալիս է մեր բաղնիքը, որ շատ անճաշակ է այս կարմիր գույնը, կարմիր։ Да, в общем, մեր մահճակալները։ Այստեղ էլի մի հատ հայլի ունենք։ Ունենք սիրուն մեծ պատուհան, որը նայում է այսպես դեպի դուրս։ Ահա։ Այս մասը շատ եմ սիրում, շատ հավես է։ Այստեղ կնստեմ, գրավորս կգրեմ գիշերը։ Երկու հատ բան։ Այս ինչ անունը, կրեսլո։ Եվ այսպես։ Իսկ սրանք մեր քաղցրիկներն են, չգիտեմ ինչ է։ Կներեք։ Ահա, այստեղ լիքը, այս սրանք ցույց կտամ առանձին։ Հիմա, քանի որ այսօր մեր ազատ օրն է, ու մենք այսօր ոչ մի դաս չունենք, առիթից օգտվում ենք եւ գնում ենք ճոպանուղի։ Մենք կգնանք հյուրանոցի մեքենայով։ Մենք վերջ երեք խմբով ենք գնացել։ Մենք վերջի խումբն ենք։ Այո։ Ասեք մեքենան։ Անցեք նստեք։ Ու նստեցինք։ նստել ենք։ Հիմա այդքան էլ բարձր չենք, բայց հեսա քիչ-քիչ քիչ-քիչ բարձրանում ենք։ Շատ հավես է։ Մեկ էլ ակնոցով չէ։ Սուսի։ Ես քեզ միշտ 16 եմ պատկերացնելու։ Ինձ։ Հա, չգիտեմ ինչի եմ տան։ Ես էլ եմ։ Ես պատկերացնում։ հիմա չեմ համակերպում, որ 17։ Հասնում ենք։ Լավն է։ Իջանք, ոտով իջնում ենք դեպի Կեչառից, գնանք մի քիչ այնտեղ ման գանք, նկարվենք մինչև ժամը 6-ը, 6-ին պետք է գնանք հաց ուտենք, տենանք կհասցնենք, թե չէ, եթե չհասնենք, կարանք հետո գնանք, եկեղեցին շատ մոտ է մեր հյուրանոցին։ Հասանք մեր առաջին եկեղեցին, հեսա ցույց կտամ, այս եկեղեցուց հետո գնում ենք Կեչառից, հետո հյուրանոց։ Կեչառիս էլ գնացինք, բայց ես չհասցրեցի վիդեո անեմ, որտեւ արդեն մեր հացի ժամն է։ Դրա համար արագ-արագ գնում ենք հյուրանոց, որ հաց ուտենք։ Ու արագ-արագ էլ նկարվեցինք։ Այո։ Համոզեն գիշեր։ Պես մեր մոտ եկավ հացի ժամը։ Գնում ենք ճաշարան։ Ահան։ Մեր այսօրվա ընթրիքը ունի այսպիսի տեսք։ Մենք եկել ենք հիմա սենյակ, մի քիչ հանգստանանք, հեսա ժամը 9:30, պետք է գնանք բասեյն։ Ուզում եմ ցույց տամ մեր քաղցրիկն գլխավոր դերում։ Ստեղ լիքը բաներ ենք առել, հեսա ցույց կտամ։ Հալանել ենք խանութը։ Ինչ ենք անում։ Ուտել ենք լողավազան, գանք։ Գանք։ Մի քիչ ուտել ենք, տալ ենք լողավազան, գալու ենք էլի ուտենք, կոֆե խմենք, մեր կյանքը վայելենք, հետո նստենք պարապմունք անենք։ Ինչ է նշանակում պարապելը։ Զոր ես ես։ Այո, ձեր սիրուն պատմության դաժան վերջը։ Մեզ միացան Սոֆիան եւ Միլենան, Միլենան չգիտեմ ուր է, որպեսզի ուրախություն շարունակենք, ստեղ պատուհանները բացեցինք, որ ցրտի ու խմենք տաք կոֆե։ Մեր տեսարանը այսպիսին է։ Ուպ։ Սուսի կամ բայց աշխարհի վերջը։ Շատ հավես անցավ, պրծավ մեր ուրախությունը այսօրվա, բայց շատ հավես անցավ։ Ոյ, մեր բասեյնի արկածները վերջացան, մենք եկանք փոխվեցինք։ Հիմա պատրաստում ենք գնանք ներքև ժողով։ Շատ ուրախ ենք այդ կապակցությամբ շատ։ Հիմա արդեն գիշերվա 1000-ն է։ Մենք մնացել ենք մենակ ու պարապում ենք։ Ինչ ենք անում մենք, որ Հա, մենք խմում ենք սև կոֆե, որ աշխուժանանք։ Օ, անձրևը դուրսում։ Հա, դուրսում գալիս է անձրև, պատուհանը բացել ենք անձրևի ձենի տակ, կայծակ է խփում ուժեղ դրա ձենի տակ։ Սոֆիան պարապում է հայոց լեզու, գրում է իր շտեմարանը, ես իմ մաթեմի շտեմարանը, իմ խնդիրներն եմ գրում։ Չօգնում կոֆե։ Տենանք ինչքան կձգենք, ինչքան շատ պարապենք, այնքան լավ։ Մենք այս 4 օրը խոստացել ենք, որ շատ ենք պարապելու։ Տեսնենք վերջում ինչ կստացվի։ Եվ երևի այսօրվա համար այսքանը, չգիտեմ, այսօր էլի վիդեո կնկարեմ, թե չէ։ Մինչ վաղը։ Ինձ թվում է։ Մեր առաջին օրը վերջացավ։ Ինչ 1-ից 10 բալային համակարգով գնահատի մեր առաջին օրը։ Ինձ թվում է 7, որովհետև կային բաներ, որոնք դուր չէին գալիս։ Ճիշտ է, այսօր մի քանի բան այն չի եղել։ 10-ից 10 կլներ, եթե դրանք չլիներ։ Այո, ինձ որ Մենք մի 7 քիչ 8, տխրեցինք։ 7.5 8։ Հա, լավ է, էլի վատ չի։ Այո։ Ողջույն։ Այսօր արդեն մեր երկրորդ օրն է, ու այսօրվանից սկսում են մեր դասընթացները։ Այսօր առաջին օրն է դասընթացի։ Մենք հիմա պետք է պատրաստվենք, որ ժամը 9-ին գնանք նախաճաշի, ու արդեն նրանից հետո ժամը 10-ին սկսվում են բուն դասընթացները։ Ես արեցի մեյքափ, միևնույն ժամանակ նաև նկարեցի վիդեո Instagram-ի համար, որ չգիտեմ, լավն է։ Մի հատ այսօր կմոնտաժեմ, եթե դուրս գա կփոստեմ, եթե չէ, մի հատ էլ վաղը կնկարեմ։ Հիմա կհելնեմ, կփոխվեմ, պետք է այսօր խաչի ֆորմաներ հագնենք։ Ու կգնանք երևի արդեն նախաճաշելու։ Բան է, այն կողմից է։ Coffee break։ Մինարը դեռ չի սկսել, բայց մենք coffee break ունենք արդեն։ Բտվում է։ Այո։ Կռիշ է, շարում։ Մեր առաջին օրվա դասընթացը վերջացավ, շատ հավես անցավ, ու ասեմ առհասարակ Կարմիր Խաչի բոլոր սեմինարները շատ հավես են անցնում, որովհետև բոլոր թեմաները շատ հետաքրքիր են։ Մենք լիքը-լիքը բաներ ենք սովորում, այդ շատ հավես է։ Ես ի դեպ բեյջ եմ ստացել, որտեղ անունս ինչպես միշտ սխալ են գրել։ Հիմա եկել ենք սենյակ, որպեսզի ազատվենք այս պաշտոնական հագուստից, հագնենք ավելի թեթև ու հարմարավետ բան, գնանք ճաշարան, հաց ուտենք, հետո արդեն կյանքը ցույց կտա։ Սա մեր ընթրիքն է այսօրվա, և դեսերտը, և ջուր։ գիշերը ժամը 11-ն է, մեր կինոն վերջացավ։ Ուй, Չի վերջացել։ հա, մենք լիքը, օй, մտեկա։ Մենք լիքը դաս ունենք անելու։ Դրա համար գնում ենք հիմա մեր համարներ, որ դաս անենք։ Դենենք մինչև ժամը Զգուշացնենք, որ մի քիչ ուշ պրծնենք։ Իդեպ մենք ամեն գիշեր պարտաճանաչ դաս ենք անում։ Կապ չունի, որ քնությունից առաջ 4 օրով եկել ենք Ծաղկաձոր։ Մենք հասանք Սոֆիայի սենյակ ու հիմա պատրաստվում ենք պարապենք, ինչպես միշտ։ Էսի մեր էս որ չլինի չենք կարա պարապենք մինչև գիշերվա կես։ Այսօր բոլորը պարապում են, այսօր թեժ ա լինելու։ Ու մեզ, մենակ մեզ, թույլ են տվել, որ գիշերը մնանք իրար հետ, որ Դες ինչքան կպարապ։ Այսօր սկսվել է մեր երրորդ օրը և սեմինարի երկրորդ օրը։ Այսօր մենք ժամը 9:30-ից մինչև ժամը 6-ը սեմինար ունենք։ Ու մենք գիշերը քնել ենք ժամը 3:30։ Ես չգիտեմ ինչքանով կկարողանանք այսօր սեմինարը լսել, բայց հիմա պատրաստվում ենք նորից գնանք նախաճաշի, հետո 9:30 սկսվելու է մեր սեմինարը։ Ու այս իմ այսօրվա լուքն է։ Այսօր կարանք չհագնենք խաչի մայկաներ, բայց բեյջը պահենք, կախենք։ Մեր այսօրվա դասը ավարտվեց։ Շատ հավես անցավ, ինչպես միշտ։ Մեզ մնաց մեկ օր, որ դասընթացը վերջանա, վաղը դասընթացի փակումն է և գնում ենք տուն ու ստանում ենք մեր սերտիֆիկատները։ Մեր վերջին ճաշն է այստեղ։ Գնում ենք հաց ուտենք, հետո որ գնանք բասեին, մեր վերջին երեկոն է։ Սանգնալու։ Մեր վերջին ընթրիքը այստեղ։ Վայ, ես ավել լավն էի ուզում, ավել լավ բան էի ուզում, բայց ոչինչ լավ։ Հետո լավ բան։ Չլինելս նրան։ Այդպես լավ չի, մի հատ ուտել ես նկարի։ Գիշերը ժամը 3-ն է։ Հոգնած ենք, բայց մեր վերջին գիշերն է, գնում ենք, որտեվ հիշվող սարքենք մեր վերջին գիշերը։ Այ մամա ջան։ Արա, երգ մենակ ես գիտեմ։ Որ բանի, Առավոտ վիդեո չեմ հասցրել նկարեմ, որովհետև մենք քնած էինք մնացել, գիշերը շատ-շատ ուշ ենք քնել, բայց հիմա եկել ենք նախաճաշի, որ հետո գնանք շարունակենք դասընթացը։ Այսօր մեր սերտիֆիկատներն են տալու, տեսնենք ոնց կնստենք դասի, որովհետև ամբողջ գիշեր չենք քնել։ Ես կեսը չեմ ուտել ուզում։ Վերջ, մենք արդեն մեր վեշերը հավաքել ենք, գնում ենք ռեսեփշն հանձնենք մեր սենյակները և կստանանք մեր սերտիֆիկատները ու կգնանք։ Մենք ստացանք մեր սերտիֆիկատները, մեր դասերը ավարտվեց, հիմա քաղաքացիական Եկել ենք վերջին անգամ ճաշենք, ճաշից հետո արդեն կշարժվենք։ Կբերեն ջուր են բերել։ Մեր վերջին պահերն են հյուրանոցում։ Տխուր ենք։ Սա մոտիկացրեք։ Հիսուս ինչ սիրուն է, բայց։ Բայց շատ հավես անցավ։ Մեր հաջորդ կանգառը Սևանում է։ Այո, գնում ենք տեսնենք Սևանը ոնք է, սանգնելու։ Հետո գնանք տուն։ Դու հեչ հեռախոս։ Ես։